Բարև ձեզ։ Իշխանություն լրատվականն ամփոփում է հուլիսի 9-ի իրադարձությունները։ Հուլիսի 9-ը հագեցած էր քաղաքական, իրավական եւ հասարակական նշանակություն ունեցող իրադարձություններով։ Իշխանություն լրատվականն առանձնացրել է օրվա կարևորագույն զարգացումները, ներկայացնելով այն թեմաները, որոնք եղել են քաղաքական եւ հանրային օրակարգի կենտրոնում։ Հայաստանի ներքաղաքական կյանքում այսօր գլխավոր թեման շարունակում էր մնալ ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանի շուրջ զարգացող իրադարձությունները։ Քաղաքական հայտարարություններից մինչև իրավական գործընթացներ, ինչպես նաև նրա առանձնատնից կենդանիներ տեղափոխման հետ կապված միջադեպը ամբողջ օրը մնացին հանրային ուշադրության կենտրոնում։ Օրվա ընթացքում լրագրողների հետ ճեպազրույցում վարչապետ Նիկոլ Փաշինյանն անդրադարձավ այն քննադատություններին, թե պետությունը գործարարներից գույք է վերցնում։ Նրա խոսքով պետք է հիշել նաև այն դեպքերը, երբ համայնքներից եւ քաղաքացիներից ապօրինի կերպով օտարվել են հողատարածքներ ու գույք։ Վարչապետը հայտարարեց, որ ապօրինի գույքի բռնագանձման վերաբերյալ դատական վճիռներն արդեն հերթով մտնում են ուժի մեջ եւ ընդգծեց, որ Հայաստանում պետք է հաստատվի օրինականություն ու կարգ ու կանոն։ Ծառուկյանի անվան հետ կապված մեկ այլ թեմա դարձավ նրա առանձնատնից կենդանիների տեղափոխման գործընթացը։ Տեղափոխման ընթացքում վնասվածք էր ստացել Երևանի կենդանաբանական այգու աշխատակիցներից մեկը։ Երևանի քաղաքապետարանը հաստատել էր տեղեկությունը, նշելով, որ աշխատակիցը ստացել է թեթև վնասվածք, դիմել է բժշկական օգնության եւ արդեն դուրս է գրվել հիվանդանոցից։ Միաժամանակ ՆԳՆ-ն հերքել էր մամուլում տարածված տեղեկությունները, թե կոկորդիլոսներից մեկը գծել է փրկարար ծառայության աշխատակցի։ Միջադեպը լայն արձագանք գտավ նաեւ սոցիալական ցանցերում։ Պատմաբան Վահե Սարգսյանը հրապարակմամբ հիշեցրել էր դրոյի ձիու մասին հայտնի պատմությունը, զուգահեռ անցկացնելով վերջին իրադարձությունների հետ։ Գրառումը դարձավ օրվա ամենաքննարկված հրապարակումներից մեկը հայկական համացանցում։ Օրվա ընթացքում շարունակվեց նաև Արարատ ցեմենտ գործարանի շուրջ քննարկումը։ Գործարանի աշխատակիցները կրկին բարձրաձայնեցին իրենց մտահոգությունները, հայտարարելով, որ արտադրության դադարեցումը հարյուրավոր ընտանիքների սոցիալական խնդիրների պատճառ կարող է դառնալ։ Իշխանության ներկայացուցիչներն էլ շարունակեցին պնդել, որ ցանկացած որոշում պետք է բխի օրենքի պահանջներից եւ հանրային շահից։ Հասարակական օրակարգում շարունակում էր ուշադրության կենտրոնում մնալ նաև Սյունիքում գայլերի հարձակումների թեման։ Վերջին պաշտոնական տեղեկությունների համաձայն տուժածներից մեկի առողջական վիճակը շարունակում էր մնալ ծանր, իսկ մյուսների վիճակը գնահատվում է թեթև եւ միջին ծանրության։ Բժիշկները շարունակում են անհրաժեշտ բուժօգնություն ցուցաբերել տուժածներին։ Այսօր քննարկվող թեմաներից էր նաև եղանակային կտրուկ տաքացումը։ Օդերևութաբանները զգուշացրել են, որ հանրապետությունում սկսվում է բուն ամառային շոկի շրջանը եւ առաջիկա օրերին օդի ջերմաստիճանը մի շարք մարզերում կբարձրանա մի քանի աստիճանով։ Բնակիչներին խորհուրդ է տրվում խուսափել կեսօրի ժամերին արևի ուղիղ ճառագայթների տակ երկար մնալուց եւ պահպանել անվտանգության կանոնները։ Միջազգային օրակարգում ուշադրության կենտրոնում շարունակում էին մնալ մերձավոր արևելքում տեղի ունեցող զարգացումները։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հերթական կոշտ հայտարարություններ արեց Իրանի վերաբերյալ, մինչդեռ տարածաշրջանում շարունակվում են լարվածության նվազեցման ուղղությամբ դիվանագիտական ջանքերը։ Այս զարգացումները շարունակում են անմիջական ազդեցություն ունենալ նաև Հարավային Կովկասի վրա, այդ թվում Հայաստանի արտաքին քաղաքական օրակարգի տեսանկյունից։ Սպորտային կյանքում հայկական պատվիրակները շարունակում են հաջող ելույթները միջազգային մրցաշարերում, իսկ ֆուտբոլային եւ ըմբշամարտի նորությունները նույնպես ընդգրկվեցին օրվա լրահոսում։ Այսպիսով հուլիսի 9-ը Հայաստանում առանձնացավ նախ եւ առաջ Գագիկ Ծառուկյանի շուրջ իրավաքաղաքական զարգացումներով, Փաշինյանի հնչեցրած հայտարարություններով, կենդանիների տեղափոխման ընթացքում տեղի ունեցած միջադեպով, ինչպես նաեւ հասարակական եւ միջազգային մի շարք կարեւոր իրադարձություններով, որոնք շարունակելու են մնալ հանրային ուշադրության կենտրոնում նաեւ առաջիկա օրերին։ Շարունակեք հետևել իշխանություն լրատվականին օրվա կարևորագույն իրադարձությունները առաջինը իմանալու համար։